Պարոն վարչապետ, այն խնդիրը, որի մասին մենք քննարկում ենք, կարծում եմ, կապված է մասամբ կամ հիմնականում նրա հետ, որ Հայաստանում չկան ձևավորված դիլերներ, որոնք նաև գործունեություն կիրականացնեն երկրորդային շուկայի կամ օգտագործված մեքենաների վաճառքի հարցում, եւ կարծում եմ նաև, որ այստեղ նաև մեր կարգավորումների խնդիրը կա, որովհետեւ օրինակ ներմուծման դեպքում ֆիզիկական անձանց ներմուծումները արտերկրից մեքենաների կարող են ավելի լավ պայմաններ լինել, քան այդպիսի ինստիտուցիոնալ դիլերների համար։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք էլ անելիք ունենք, որպեսզի այս իրավիճակը շտկենք եւ այդ բիզնեսի այդ տեսակը, որը կզբաղվեր հենց օգտագործված մեքենաների առք ու ավելի գրավիչ դարձնել ինստիտուցիոնալ զարգացման տեսանկյունից։ Պարոն Հովհաննիսյան, իրական, քանի որ դուք այդքան տենց տարաք թեման կիսատ չթողնելու համար, իրականում դիլերներ կան, հենց այդ իմ ասած տեղում դիլերներ կան, ովքեր կոչվում են հազար ներողություն, ես չգիտեմ այդ բառը ոնց է անցում, լավ է հնչում, թե վատ է հնչում, բայց դա դարերից ի վեր եկող ձևակ, այնտեղ կան դալալներ։ Եվ հիմա դուք հասաք մի տեղ, ի՞նչն է պատճառը այնտեղի։ Հիմա երբ որ մենք գնանք մեր ավտոմեքենաների տրանսֆերի ուսումնասիրությունը անենք, կարող է պարզվի, որ նրան մի հսկայական տոկոս ունենք ավտոմեքենաների նվիրատվությունների եւ այլնի եւ այլնի։ Ինչու՞։ Որովհետեւ ձեր ասած դիլերը ինքը պետքա աշխատի հարկային դաշտում կամ շրջանառության հարկ, չնայած դժվար է պատկերացնել ավտոմեքենայի վաճառքը շրջանառության հարկի դաշտում, որովհետև ոնց էլ անենք 112 միլիոն դրամը գերազանցելու։ Դա նշանակում է պետք է վճարի ավելացված արժեքի հարկ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այդ տեղը, այ եկանք բուն պետական թեմային հասանք։ Այդ տեղը ինչի է այդքան գրավիչ, որովհետև այնտեղ ավելացված արժեքի հարկ, շրջանառության հարկ եւ ընդհանրապես հարկ չկա, կամ հիմնականում չկա, կամ դե հիմի այ այստեղ արդեն եկանք, հասանք, իսկ ուր է նայում պետական եկամուտների կոմիտեն, իսկ ուր է նայում ոստիկանությունը, իսկ ուր է նայում Երևանի քաղաքապետարանը, իսկ ուր են նայում տեսչական մարմինները։ Ահա, տեսաք, տեսաք ուր հասանք։ Ես այդ մտադրությունը բացարձակապես չունեի, բայց պրոբլեմը այդտեղ է։ Իսկ ուր է նայում սննդի անվտանգության տեսչական մարմինը, որտեղ այդ պայմաններում չի կարելի սնունդ վաճառել։ Եվ մենք բոլորս ուր ենք նայում։ Դե ասում ենք լավ էլի բան, ոնց էլ լինի մի 1000 ավտո տեղ կանգնած ա, մեկ էլ 1000 հոգի հիմա խցանում է Էրեբունի փողոցում։ Գործողություն անենք, փակվելու է Էրեբունի փողոցը, պետք է գնանք էլի սա բանն է։ Մեր եւ մենք այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ, այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ։ Եկեք արձանագրենք, որ հեղափոխությունից 7 տարի անց մենք դարձել ենք կոնֆորմիստ։ Եվ ես սրա հետ պրոբլեմ ունեմ։ Եվ հույս ունեմ բոլորդ է պրոբլեմ ունեք։ Այստեղ է մեր կոնֆորմիզմը։ Եվ ընդհակառակը ես այս առումով ես շատ գոհ եմ վերջին ամիսների եւ այսինքն չնայած զուգահեռ անարդար էլ չլինեմ մեր նկատմամբ, մենք որոշումներ էլ ենք կայացրել, այն չի որ հիմա մի դեպքի պարագայում, որովհետեւ մեկը ամեն ինչ միանգամից չենք կարա փոխենք։ Բայց այս սրանք ուղղակի մտքեր են, ես ուզում եմ, որ այս մտքերը հնչեն, կիսվենք այս մտքերով, որ չստացվի, որ մենք այս ամեն ինչը չենք տեսնում։ Մենք այս ամեն ինչը տեսնում ենք, խորանում ենք, հասկանում ենք, բայց նաև այնքան պրոբլեմները, ինչքան խորանում ենք, այնքան պրոբլեմներ են ի հայտ գալիս։ Եվ տեսեք, թվում է, թե մի պարզ հարցը, որը պետք էր մեկ-երկու նախադասություն ասել եւ փակվի, տեսեք ինչքան շերտեր բացահայտվեց։ Չասեցի, բա ուր ա նայում ՊՎЦ-ն։ Շատ լավ։ Հարցը դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Ընդ որում ես այդ բանին էլ կողմ չեմ, որ վարչապետը մի հայտարարություն է անում, մեկ էլ 2 ժամից կամ հաջորդ առավոտը բոլորը, տեսչականները, ոստիկանությունները, ՊԵԿ-ը, բանը գնում են, Այնտեղ 2 օր սպասում են, հա, նոր բան ասեց, թե չասեց, հա, հա, չէ, ուրիշ գործերով զբաղված, լավ, ատբոյ, գնացինք տներով։ Պետք չի, պետք չի տենց բան անել, ժողովուրդ ջան, պետք չի։ Եկեք ավելի բան մտածենք, ինստիտուցիոնալ եւ երկարաժամկետ մտածենք։